Շատ զգուշ, էսի իմ ճանապարհն է, բայց ձեզ խորհուրդ չեմ տալ, եկեք ձեր համար առանձին կա, եկեք, այսքան տեղը հալացա, մաքրացա, շատ զգուշությամբ, գարնանային աստեղ հողը, կարակ գաք, ա հիմա էսի աստիճաններս է, արի, հասար աստիճաններին, ըհը, ըհը, արդեն էսի վայրի մարդու աստիճաններն է, ըհը, ըհը, հասանք քարանձավ, զգուշեր էլ կա սարուց, հա, ստեղ ճագար էի պահում, հավ էի պահում, եկան գողացան. Սենց ապրում եմ, ես իմ կամուրջն ա, ես իմ նավակն ա, ես նավակով ես գնում եմ ձուկ եմ բռնում, խեզգետին եմ բռնում, մաչելի ձկներա, ես ժողովուրդը առնում են, ուտում են. Ինձ ա նկարում, հայելու մեջ, իմ տեսախցիկով ինձ եք նկարում, հա? Սարած լիճը նկարեք, ես ա մնացե։ Դե ձմերը դժվար ա քարանձավում ապրելը, գործը շատ ա, չես հասցնում, ես փեջա, տրուբայա, մաքրելա, մորի մեջ կորում ես, մի քիչ դժվար ա ձմերը, եկեք նես, եկեք չսարեք։ Ստեղ ձեզի նստելու տեղ եմ սարքի, համեցիք։ Ահա, ահա, ես էլ իմ ապարանքը, սենց էլ ապրում եմ, ահա, տաս քառակուսի էլ չկա իմ քարանձավը, բայց տենում եք, հենա իմ ձեռով սաղ սարքել է մնեց, հենա նաև ջերմոց ունեմ, բիբարներ աճում ձեր կողքը, 5-րդ տարին է սաղ եմ մնում, հենա ձեր կողքը բույս է աճում, ուրեմ կյանքի համար պիտանի միջավայրա, չէ, եթե բույսը չի մեռնում, 20 աստիճան մարոզի, ասում եմ, ուրեմ ես էլ մի ձևի սաղ կմնամ, էլի, բոլորի ինադու, տենց, կյանքը տես դասավորվա, միտքը որն ա, եթե մարդուն տնից, արվեստանոցից արտաքսում են, սաղ իրանցով են անում, միտքը որն ա, մոտ ձմերը անձրևի ձանտակ չես քնի, թալանում են, չէ, այդ մարտի մեկի դեպքերը, ես բուսաբանական այգում նստած էի, ոչ էլ մասնակցել եմ, կենդանիների, սարձանների, բերանները կապել է, ուղղակի որ մեր երկրում այդքան է դեմոկրատիա, մարտի 8-ին էլ ինձ վրա հարձակվեցին, այդ արձանները պարկացրեցին, ժարտեցին, տարան միջև, հիմա ես իմ կենդանիների հարմունները դրել եմ քաղբանտարկյալներ, դրանից հետո էլ տուն ես, ինչա բաժանվել էի կնոջիցս, երեխայի անունով էի առել տունը Ամերիկայից, այդ տուն տեղն էլ գնաց երեխայի հետ նախկին կնոջս, Բալանին մնաց երկու սենյականոց բնակարանից հիշատակ, այդ էլ թափեցի, կյանքը դասավորվեց, հետո ստեղ ձուկ էի բռնում, Անրագացարնից, Աբովյանից գալիս էի, ստեղ ձուկ էի բռնում, գնում էի, գալիս էի, գնում էի, որոշեցի ստեղ էլ մնամ, ասի գոնե տրանսպորտի փողը կտնտեսեմ, այդքան չեմ գնա Աբովյան, հետ գամ, ստեղ կքնեմ ավելի լավ, ստեղ էլ ձուկ կբռնեմ, սենց դասավորվա, մեկ էլ ես քարանձավը պատահեց, մարդ չէր ապրում, դատարկ էր, նկարել է, ոչ մեկի չեմ ծեցել հանել, ձեղը մտել ապրում, բնական է, ոնց որ բնությունը ինձ տվեց ապաստարան, վերջապես, ոչ մեկի, ոնց որ ասած, մունաթին չեմ ապրում, ով կարում է օգնում է, վնաստվողներն էլ ավելի շատ է։ Մի քիչ քյանդր վազի նման են սարքը, արվեց, վիկրուչացել պրիդն եմ, չեմ դրե, սրանով գիշերը ստեղ բավարար լուս ալնում, հետո ես ժողովուրդը սկսեց հարամելը, ես լճի մեջ ինչ ասեք լսնում են, խմելու ջուրա, Սևանի ջուրն ա գալիս, կապուտ ջուր էր, հատիկ-հատիկ քարերը տակը երևում էր, է ինչ ասեք լցնում են, ինչ ասեք լցնում են, ես ջրի մեջ, էլ աղտոտում են, էլի զիբիլ են լցնում, ինչ ասեք լցում հարամում են, է նայում եմ աշխարհում մեկ ամենաթանկա այսօր ջուրն ա, ես խմելու ջուրը ինչ արեցին չեք պատկերացնում, հենց նույն պարոն Ծառուկյանը այդ Մուլտիլեոնից, ընդեր ցիստերնը բերել են, դրել են, իրանց հաճախորդներին տուալետի համար ցիստերնից պետք է օգտվեին, ուղիղ կոյուղին քաշելա լիճ, իմ պատկերացնելով ես ցիստերնը դրած ա եղել, որ այդ հաճախորդների, հանրային զուգարանի աղբը
հավաքվի այնտեղ, տանեն, դատարկեն բերեն։ Բայց երևում է, փաստից երևում է, որ այդ ցիստերնը բուտկա են սարքել, մի հատ էլ այնտեղ յուղ են փոխում, ավելորդ յուղն էլ հավելյալ լցնում են լիճը էլի, վառած յուղը։ Գոյուղին էլ միանգամից լցնում են լիճը։ Այդպես չի կարելի ապրել։ Շատ ուզողներին քիչն էլ չի ասում, իրանք բոլորը ամեն ինչ կկործանեն այդպես ապրելու։ Ասում են, դե մարդը կատու չունի, միլիոններից է խոսում։ Բայց հետո ով է կատու ունեցել, որ ձեզ ժողովրդներին խելք է սովորացնում։ Ոչ Հռոմի պապը կատու ունի, ոչ Հիտլերն է ունեցել, ոչ Քրիստոսը, ոչ Մագամետը, ոչ Ստալինը։ Իդ ինչ է նշանակում, կատույով նայել մարդուն, նրա կարծիքին, ջեբը փող կա, շորը հին է, թազա, այդ ինչ։ Այս ժողովրդին այդպես սխալ են դաստիարակել, որ ոչ մեկ չի կարում այս ժողովրդի մար մի բան անի, ոչ մեկ։ Հիմա ես ինչ անեմ, կոնկրետ ես ինչ անեմ, եթե ժողովուրդը չի ուզում մարդուն լսի, չի ուզում, ես ժողովուրդին թե ծնդաստիրակի, ծնդե բոմժա, շորջ չունի, կատու չունի, չէ լսեն։ Ինչ հուրասիր եմ ձեզի, լավ, մենակ մանդարին ունեմ, հա, մեկ էլ թթու սարել է բոշկով, դժվար է հանել է, բայց մանդարինը լավ է, կարամ հուրասիր եմ, Հովիկ ջան, օգտվեք։ Եթե դու ինձ պուլիմյոտի նման մի պահի վրաս, մեկ մեկ էլ շուշ քաշի թող մի հատ ծխի։ Մի տարի լավ ձուկ ունեի, գնացի ես սենց հեռախոս արա, 70,000 դրամ փող տվի 2 տարի առաջ, այդ այն ժամանակ էսի Աստես սախ կա, Facebook, բան, վկանտակ, Facebook-ի բանն եմ ընդե դարը, երկորից ավել չեն թողում խոսամ, աջատում են մի ապսով, միջև դրակ սախ կերքի գան, հետո էլ երկորով մի միկրավոնս միասնում են, էլ եմ երկու բան ասում եմ, էլ աջատում չեն կարմ տեղավորվեն, դե ճիշտ է ես սուտ աշխարի մեջ, դեցրիկաները ես դեպուտատներին բանին դատարանների հրավիրել, նստանորեն գրեցի Grand Candy բանի ժամանակ են, որ շոկոլադ է սարքել։ Դե իրավունք չունի Grand Candy-ն Կարեն Վարդանյանը շոկոլադ սարքել։ Ձեռնարկատիրությամբ զբաղվելը արգելված է։ Մենակ ես էի գոռում, որ չի կարելի։ Որ ես գրեցի, չի կարելի, սրանք նստանորեն գրեցին, որ կարան ինձ գրեն, ղրգեն գժանոց։ Ես կարամ գրեմ, ասեմ, դու բոլորը կարակ չլսեք, առամարեք կամ մի հատ էլ գժիտով գրեք, երկու հատ ունեմ, կարա երրորդն է գրեք, բայց դրանից իմ ասածի ճշմարտությունը, օրինականությունը չի փոխվում։ 21-որով հետազոտեցին, պարզեցին, որ գիժ եմ։ Հա, դե մենակ գիժը կհելն այդքանի դեմ, ուրիշ էլ օպտի էլի դրած դեմ։ Հա, ասի լավ, գիժ եմ, գիժ եմ։ Էն էլ պարզվա պահակն ասեց աղբե ջան, ստել ծանոթով են ընդունվում, պտի սոցիալ նախարարությունում ծանոթ ունենաս, ասի լավ հերիքա, ես ավելի լավ այդամ ուրիշտ, մի ձևի եղունգ ունես են, որ ժողորդն ասմա գլուխը դքորի, Կուրգինյան, ասի երևի մայն մասին են ասե, եղունգ ունես գլուխը դքորի, ես ես սենց քորելով եկա, քարանձավը կտա, հիմա ապրում եմ, վերջապես աշխարը գնացի ֆրացի, իմ տունը կտա։ Սպորտմենները բայդարկա են քշում, լեկտիություններ են անում, սիրտս ցավում է, ես չեմ զբաղվում այդպես ես իմ ինչ շարժումների մեջ, բայց որտենում ես իրան կեղտոտում են լճի գետի մեջ, հարամում են, պղծում են սա, վատ ես զգում, հետո մեկ էլ տենում ես այդ կեղտի զիբիլի մեջ, Հայաստանի դրոշը թիակներին դրած, աշկիտ առաջ մցնում են, հանում են, մցնում են, հանում են, ասում երեխեք ջան, չի կարելի, կամ մի կեղտոտեք ջրի մեջ, կամ կեղտոտում եք, այդ դրոշակը մի մցրեք ատե, մեկ-մեկ զիբիլի կղզիներ ա գնում պատուհանից դեմով։
Սենց ապրում եմ մենակ աշխարհի հետ կռվելով։